Արցախից բռնի տեղահանված մեր հայրենակիցների շարքում են նաև բասկետբոլային մարզիչներ, որոնք իրենց գործի մեծ նվիրյալներ են։ Մարզիչներից Գևորգ Շահնազարյանը, ով երկար տարիներ աշխատում է տղաների և աղջիկների հետ, տեղահանվելու ժամանակ առաջին հերթին իր հետ վերցրել է բասկետբոլային գնդակները, մի կողմ թողնելով տան իրերը։ Շահնազարյանը որոշել է, որ իր սաներին պետք է մարզի նաև Հայաստանում, ուստի ավտոմեքենան բարձել է գնդակներով և ընտանիքի անդամների հետ ժամանել Երևան։ Նշենք, որ խոսքը 10-17 տարեկան շուրջ 300 արցախցիների մասին է, որոնք ակտիվորեն զբաղվում են բասկետբոլով։ Հայաստանի բասկետբոլի ֆեդերացիայի փոխնախագահ եւ Հայաստանում Լյուքսեմբուրգի պատվավոր հյուպատոս Սուրեն Զոհրաբյանը եւ ֆեդերացիայի գլխավոր քարտուղար Արթուր Նազարյանը հանդիպել են Արցախից տեղահանված բասկետբոլի մարզիչներին։ Քննարկել են մարզիչների հետ արդյունավետ համագործակցելու եւ նրանց օժանդակելու հարցեր։ Պատկերացնում եք, ինչ տիպի մարդ պետք է նվիրված լինի եւ սիրի աշխատանքը, սիրի գործը, որ առաջին վտանգի ժամանակ առաջին բանը, որ մտքով անցել է, գնա գնդակները վերցնեմ։ Խոսում եմ Արթուր ամբողջական նվիրված լինելու իր աշխատանքին, սիրելու մասին, այդպես մարդիկ անգնահատել են։